Crystalline, Համով ջուր, պատմական աղբյուրից. Ունենք այսօր մարդիկ ցածր կրթություն ունեն, են գնացել Արարատի մարզ, ինչ որ կին եկել է, ասում է Նիկոլ Փաշինյան, դու իմ քեռին ես, Նիկոլ Փաշինյան 50 տարեկան, ինքը 70 տարեկան։ Բայց այն մարդիկ են եկել են, որ ուզում են հանդիպել ինչ որ բան, որ դրանց արևակի դարել են ոստիկանություն, պահել են մի քանի ժամ, որպեսզի հարց չուղեն Նիկոլին։ Դե ես գիտեմ, ես ասում եմ ինքը դեղձուտ գյուղա փորձել գնալ Նիկոլ Փաշինյան, ինձ գերասի հորաքույրն է, քիչ առաջ եթերը մտնելուց առաջ պատմել։ Ասում է կան մեզ իր անվտանգության աշխատակիցները, ոտ ու ձեռ ընկան, Գերասի մամային խնդրեցին, որ Նիկոլ Փաշինյանը գյուղով անցնի, մի երկու գյուղացիների հետ հանդիպի, որ դե իրանք ստանան իրանց խապկանքի այդ տեսանյութը, որ դնեն էջերին, տարածեն, բնականաբար այդ մարդկանց երեխուն ձերբակալել են երկու ամսով, բոլորն էլ Նիկոլի դեմ են պայքարում, ապօրինի, այո, հրաժարվել են, ասել են Նիկոլը, որ ստեղ մտնի արյունահեղություն, կլինի ավտոմեքենայով, փախել է, գնաց է մտել է դպրոց, բայց Անժելա ջան, այս սրա մասին մեկ նոր ենք իմանում, ոչ մեկ, որտեղ է դա, ոչ ոք չի իմացել, դեղձուտ գյուղում, ես ինչքան որ ճիշտ եմ հիշում, դեղձոտ թե դեղձուտ, Արարատի մարզի։ Ուրեմն նայեք, ինչ ա էլի խապկանքը, կրկեսի պահը, Նիկոլ Փաշինյանը այն ինչ իրան ձեռա տալի, հրամցնում է հանրությանը, կարծիքա ձևավորում հանրային, բայց այն ինչ իրան դեմ ա, այդեղ որտեղ ինքը խայտառակ ա եղել, այդ ամենը ժողովուրդը չի իմանում, ու այն մարդը, ով որ կամուկացի մեջ ա, որ Նիկոլ Փաշինյանին դեմ են, կողմ են, գնամ մասնակցեմ, թե չմասնակցեմ, այդ տեսնում ա Արարատի մարզում Նիկոլ Փաշինյանին լավ են ընդունել, ճակերտների մեջ կազմակերպած ա, թե ինչ ա տենց ա երևում ժողովրդին, ասում ա դե ավելի հանրային կարծիքը նենց է, որ Նիկոլը մեր վարդ գրամ գլուխս քարի տակ դնում, այտենց չի, ժողովուրդ ջան, Նիկոլ Փաշինյան չկա, Նիկոլ Փաշինյանը չունի աջակցություն ժողովրդի կողմից, Նիկոլ Փաշինյանի դեմ, եթե ուշադիր հետևել եք մեր երեկոյան երթերին, 30, 40, 50 000 հայրենակիցներ դուրս են գալիս նրա դեմ պայքարի, կան մարդիկ, այդ մարդիկ ունեն հարազատներ, տատի, պապիներ, ովքեր տաներից են մեզ ձեռքով անում, ողջունում, մեքենաներից, Նիկոլ Փաշինյանի դեմ մարդիկ շատ ավելի շատ են, մենակ քայլերթի մասնակիցները չեն, հաղթահարեք ձեր մեջ այդ վախը, ոչ մեկ չի կարա այն մարդուն, ով որ արդարության, արժանապատվության ու հայրենիքի համար է պայքարում, ձերբակալելով, գործից ազատելով, ինչ որ ռեպրեսիաների ենթարկելով, լրացնեն կամ ձեր կյանքը խլեն, չկա տենց բան, ինչքան շատանանք, այնքան շուտ է գնալու, ու եթե չշատանանքը, մեկամ մենք հասնելու ենք մեր նպատակին, Նիկոլ Փաշինյանը հեռանալու է մեր երկրի վարչապետի պաշտոնից, ու օրենքի առաջ պատասխանա տալու, եթե մեղավոր ա, թո պատասխան տա, մեղավոր չի, թո չտա, այդ մեկ չեք որոշելու, հետո որոշի այն իրավապահ համակարգը, դատավորները, ովքեր պետքա արդարացի քննեն բոլոր այն գործերը, ինչ էս 4 տարում մեր երկրի գլխին եկել ա, ու մեղավորներին պատժեն, կարող ա ես եմ մեղավոր, թող ինձ պատժեն, խնդիր չկա, թող արդարացի ամեն ինչ քնվի, ու թող պատժվեն բոլոր մեղավորները, թող մեր հայրենիքը ոտքի կանգնի, որովհետև սա այս հայրենիքը այսօրվա ապրող մարդիկ չեն ձեռք բերել, այս հայրենիքը մեզ ժառանգել են մեր պապերը, մեր հայրերը, մեր նախնիները, և մենք իրավունք չունենք մեր ժառանգությունը մսխելու որևիցե ազգի, կլինի թուրք թե գերմանացի, մենք պարտավոր ենք մեր հայրենիքը պահելու, այնպիսին, ինչպիսին մեզ փոխանցել են, կարող ենք ավելացնել, պետք է ավելացնենք, չենք կարող, գոնը պետք է պահենք այնքանը, ինչքանը, որ մեզ ժառանգել են, իսկ տնտեսությունը, միջանցքը, այս կողմ, այն կողմ, թող Նիկոլ Փաշինյանը գնա այլ երկրներ, օրինակ Սաակաշվիլի պես, ոնց Վրաստանից փախավ Ուկրաինա, այնտեղ Ուկրաինան խառնի, թող գնա ուրիշ երկրներ խառնի իրար, թող գնա Նիկոլ Փաշինյանը Ուկրաինայում, չգիտեմ, Մոլդովայում, այնենց երկրներ թող գնա, որտեղ կընդունեն իրան, մեր երկրում ինքը չի կարա հասնի այն դավադիր նպատակին, որը դրել է իր առաջ։ Ես նույնպես շնորհակալ եմ և մի կոչ անեմ, խնդրում եմ մեր բոլոր հայրենակիցներին չհիասթափվել, վաղ ժամը 7:30 լինել Ֆրանսիայի հրապարակում, չլինել միայնակ, լինել ընտանիքներով, ընկերներով, գալ պայքարել հայրենիքի համար, և բոլորը թող հասկանան, որ ամեն մեկը, եթե իր մի ընկերոջ բերի Ֆրանսիայի հրապարակ, եթե լինելու ենք 40 000, կլինենք 80 000, ու ամեն մեկը թող հասկանա, որ ինքը շարժման մեջ լուրջ դերակատարություն ունի, ցանկացած հասարակ քաղաքացի լուրջ դերակատարություն ունի, ինչպես Իշխան Սաղաթելյանը, ինչպես Հայկ Մամիջանյանը, ինչպես Վարդևանյան Արամը և բոլոր այն առաջնորդները, ովքեր բեմից խոսում են, ցանկացած ներքևում կանգնած քաղաքացի հավասարա բոլորին,
թող ամեն մեկը իր ընկերոջ հետ գա Ֆրանսիա հարաբերակ ու պահանջի առանց Թուրքիա Հայաստան։ Մեր շարժումը ստացվելու է, մեզ կասեցնել չի լինելու, Աստված էլ մեր ազգին ու մեզ բոլորիս պահապան։ Շնորհակալ եմ նույնպես։ Շնորհակալություն։